Բարի օր եւ բարի գալուստ Արմենիա հերուստանգերություն։ Վերջապես ամենախելացին հերուստախաղը այլևս դարձավ իրականություն։ Ամենախելացի ու տաղանդավոր աշակերտները սիրված, դիտված ու պահանջված ինտելեկտուալ խաղը ամենառեյտինգային ալիքի եթերում։ Ով է լինելու Հայաստանի ամենախելացի աշակերտը, նրան կբացահայտի Armenia TV-ին։ Խելքի ու գիտելիքի պայքարը եթերում կլինի մի քանի օրից։ Առաջին եթերը, առաջին խաղը եթերը հեռարձակվելու մարտի 14-ին, երեկոյան ժամը 18-ին։ Ամենախելացին աշխարհահռչակ Sony Pictures ընկերության The Brain is մանկական խաղի հայկական տարբերակն է։ Սա երեխաների համար հնարավորություն է ապացուցելու, որ խելացի են, գիտեն, դրամաբանում են ու արագ կողմնորոշվում։ Մենք փորձում ենք ոչ միայն ստուգել երեխաների գիտելիքները, այլև կրթել, դասերակել տարբեր թեմաների շուրջ ավելի պատրաստված սերունդ ունենալու համար։ 96 մասնակիցներից 12-ն արդեն տաղավարում են, նկարահանումներին պատրաստ են, մի փոքր հուզված են, բայց վճռական։ Արդեն հասցրել են միմյանց հետ ընկերանալ, սակայն ամենախելացի դիտխոսի համար պայքարում անզիջում են լինելու։ Հաղթելու ամենաշատ ինտելեկտ ունեցող, ամենալավ ինտելեկտով երեխան։ Ինչ հատ հետաքրքիր է այստեղ գտնվելը, ես անդդ բացահայտում եմ նոր բաներ ինձ համար։ Միշտ հավանել եմ այդ պրոյեկտը, շատ ուրախ եմ, որ հնարավորություն ունեմ ձեռնվել մասնակցելու։ Ուրախ եմ, որ մասնակցում եմ այս խաղին և ինձ այս պրոյեկտում այն դուր եկավ, որ ամեն ինչ ընկերական է և ոչ մեկի միջև տարբերություն չի դրվում։ Այս խաղի շնորհիվ Հայաստանում ավելի շատ կլինեն խելացի աշակերտները, և քանի որ մենք ենք սերունդը, նոր սերունդը երկրի, մենք կարողանանք այս երկրին վերև տանել։ Մեգանախագիծ, որը Հայաստան բերեց թիվ 1 հեռուստաընկերությունը, իրականացնելով հայ դպրոցականների երազանքը։ Մասնակիցների ծնողները նշում են, երեխաները հետևում էին նախագծի ռուսական տարբերակին։ Մտածում ենք, մի գուցե գա մի օր և Հայաստան գա այս նախագիծը իրականացվի։ Շատ թանկ նախագիծ է ինքը և շնորհակալ ենք բոլոր մարդկանց համար, ովքեր աջակցեցին և այս նախագիծը վերջապես դարձավ իրականություն։ Շատ ոգևորված եմ առաջին հերթին, որ այս նախագիծը Հայաստանում է, որը առիթ եղավ բացահայտել տաղանդավոր բան իմաց երեխաների։ Խաղի հարցաշարը կազմել են ինչ, որտեղ, երբ նախագծի գիտակները։ Աշակերտները պնդում են, նախընտրական փուլերը հաղթահարել են հեշտությամբ, ծնողներն էլ վստահեցնում են, երեխաները մեծ ոգևորությամբ են մասնակցում խաղին։ Շատ ոգևորված են, բավականին ժամանակ է լարված, չգիտեմ, սպասումներով։ Փորձ է, որպեսզի ցանկացած աշակերտ, ցանկացած երեխա փորձի իր գիտելիքները ցույց տալ համապատասխան նախագծերում։ Երեխաների գիտելիքները ստուգելու համար, վերանելու համար, իհարկե դրական։ Շատ ուրախ եմ, որ նման պրոյեկտներ կան և իրոք անհրաժեշտ են, որ մեր երեխաները իրոք գիտության նվիրվեն։ Sony Pictures ընկերության ամենավարկանշային հաղորդումն Armenia TV-ին նկարահանում է լուսային ու ձայնային գերհզոր էֆեկտներով ու տարածաշրջանի ամենամեծ տաղավարում։ Աշակերտների հետ աշխատում է Նազենի Հովանիսյանը։ Նազենին պարզապես ֆանտաստիկ է վարում, նա շատ լավ պատկերացնում է իր գործն ու հրաշալի գլուխ է հանում։ Հայկական The Brain is-ի առաջին տաղավարային նկարահանումներին ներկա են նաև խաղի հեղինակները։ Բրիտանացիները տեսել են ու համոզվել, հայկական տարբերակը ոչնչով չի զիջում Բրիտանականին։ It's going very very well so far. Մեր սպասումներն արդարացված են, ամեն ինչ արվում է ըստ ստանդարտների։ Շատ լավ թիմ է, մեծ տաղավար, աշակերտներն էլ մեկը մյուսից խելացի են։ Ինտելեկտուալ խաղի հեղինակները վստահ են, նախագիծը մեծ հաջողություն կունենա Հայաստանում ու կդառնա սիրված եւ սպասված հաղորդում։ Գիտելիքը չափելու այս խաղն էլ շատ խելացի երեխաներ կբացահայտի։ Մենք արդեն 2 եթերաշրջան ձեռք ենք բերել իրավունքները, շատ փայլուն կերպով եթեր կհեռարձակվի Armenia հեռուստաընկերության։ 55 երկրում հերարցակված ինտելեկտուալ խաղը հասանելի է հայ դպրոցականներին, Armenia հեռուստաընկերության, կրթության ու գիտության նախարարության և Տաշիր բարեգործական հիմնադրամի շնորհիվ։ Սա նախագիծ է, որտեղ առաջնային են միայն գիտելիքները։ Խելացի սերունդ ունենալը պետության ամրության գրավականն է, ընդգծում է հիմնադրամի ներկայացուցիչը։ Հենց այդ նպատակով էլ Տաշիրն աջակցում է հայաստանյան տարբերակին։ Մեզանից յուրաքանչյուրը պետք է ամեն ինչ անի, որպեսզի կարողանանք աջակցել, խթանել և զարգացնել մտավորներ ուժը։ Ոգևորված են ոչ միայն մասնակիցներն ու նրանց ծնողները, ծրագրի գործընկերներն էլ տպավորված են։ Նախընտրական փուլին ու արդեն տաղավարային նկարահանումներին հետևել են ու համոզվել, ծրագրին աջակցելու հարցում չեն սխալվել։ Ինքս շատ տպավորված եմ, թե ամբողջ նախընտրական փուլով և թե առաջին արդեն խաղի առաջին եթերային, հա, օրով
նկարահանման օրով, քանի որ այս ամբողջ ընթացքը ցույց տվեց, որ մենք իրոք ունենք շատ լավ երեխաներ։ Summer School Եվրոպական երկրում կրթության ու գիտության նախարարը բացում է փակագծերը։ Հաղթողի դապտին շահած ամենախելացի աշակերտը 3 շաբաթ Եվրոպայում սովորելու հնարավորություն կունենա։ Լավագույնի տիտղոսի համար պայքարից դուրս մնացած խելացիներն էլ կխրախուսվեն։ Բոլորը կտեսնեն, որ այս նոր սերունդը, որ կրթվում է մեր դպրոցներում, իրականում երիտասարդ լինելով հանդերձ, մեկ է, ներշնչում է հավատ մեր ապագայի հանդեպ, ներշնչում է հավատ, որ սեփական խելքով, սեփական ուժով, սեփական ունակություններով կարելի է և պետք է հարթել ոչ միայն սեփական կյանքի ճանապարհ, այլ նաև հասարակության և պետության հետագա զարգացումներում ունենալ սեփական ներդրումը։ Ամենախելացի այս եթերաշրջանը 12 և 13 տարեկան դպրոցականների համար է։ Սա առաջինն է, բայց ոչ վերջինը։ Դեռ վաղ է խոսել արդյունքների մասին, բայց կազմակերպիչները վստահ են, ամենախելացին դեռ շատ աշակերտների է բացահայտելու։ Այդա Կարապետյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։